Ողջույն ձեզ, սիրելի առազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամեն գտալ Տեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Հոգևոր քույր մը գահարցնե, թե ցուգը ինչ գխորհրդանշե քրիստոնեական կյանքին մեջ։ Գիտեք, որ ամենուրեք մարդիկ ցուգի նշանը գտնեն այսօր, հատկապես երբ մեր ինքնաշարժերու մեջ խաչ կգախենք, թուրսի մասը հաջող քրիստոնյաներ ցուգը գտնեն, որբեսի բոլորին հայտնի լինան, կամ իրենց վզին շղթաներ կգախեն այսօր նման, եւ մեջը գրված է Jesus կամ Իղթիս, կամ ովև մեկտեղ գործածեն ցուգը եկեղեցիներուն մեջ, Սուրբ Սգիներու ամաններուն վրա եւ այլն եւ այլն։ Արդյոք ինչ կնշանակե ցուգը։ Բնականաբար, սիրելիներ, ցուգը քրիստոնեական կյանքին մեջը շատ հին տարեր են, նույնիսկ առաջին տարու վերջավորությունն են, քրիստոնյաները սկսան կործածել որպես նշան, որպես քաղտնի նշան, խորհրդանիշ, որպեսի իրար ճանչնան։ Հռոմեական գայստությունը խիստ հալածանք ուներ քրիստոնյաներու նկատմամբ։ Բոլոր անոնք, որոնք Քրիստոսի անունը գուտային, զիրենք արույցներու թիմաց կնեդեին։ Ինչու? Որովհետև Հռոմի գայստը ինքզին հայտարարած էր որպես Աստված կամ Աստուծո որդի, իսկ քրիստոնյաները միակ Աստուծո որդի կճանչնային Հիսուս Քրիստոսը, եւ անոր համար խիստ հալածանքներու ենթակայեին։ Ուրդի պիտի գիտնային, որ այն մարդոց, որոնց գահանդիպեին, քրիստոնյա էին, թե ոչ թշնամի։ Քրիստոնյաները, սիրելիներ, այդ օրերուն որդեգրեցին ցուգի նշանը։ Երկու գամարներ են, գտեսնեք, մեմը թեպի վեր, մեկը թեպի վար, եւ գամարները դուրս ելած են իրար մեջ ցուգի նշան կազմելով։ Քրիստոնյաներ, սիրելիներ, այդ տարերուն, առաջին տարերուն, երբ իրարու գանտիբեին եւ չէին գիտեր, որ ով է իր թիմացինը, հողին վրա մեկ գամարը գկծեին։ Եթե թիմացինը դագի երկրորդ գամարը կձեր, ուրեմն հայտնի գլար, որ քրիստոնյա եղբայր կամ քույր էր, եւ այդ ժամանակ իրարու հետ կսկսեին հաղորդակցին։ Այսօր եթե այցելեք Հռոմի քետնաթամբանները, կատակոմբները, այսինքն քետնին դակ եղած քերեզմանոցները, ուր քրիստոնյաներ գահավակվեին, սուր պատրակ մատուցային եւ այլն, այնտեղ պիտի տեսնենք զանազան քրիստոնեական խորհրդանիշներ եւ գլխավորապես ցուգի խորհրդանիշը։ Ինչու համար ցուգը։ Գիտենք ամենքս, որ Հիսուսի աշակերտներուն մեծ մասը, 12 առաքյալներեն մեծամասնությունը, ցգնորսներ էին։ Եվ սակայն գիտենք, որ երբ Տեր Իսուս Քրիստոս զիրենք ընդրեց, գգարտանք Մարգոսի ավետարանի առաջին գլխու 16-18 համարներու մեջ, անոնց ասավ. «Եդևես եկեք, որովհետև ես ցեզ մարդու որսորդներ պիտի դարձնեմ»։ Ցուգը Քրիստոսի կյանքին մեջը զանազան առիթներով արդարադություն ունենա։ Օրինակ, շատ լավ գիտեք, սիրելիներ, որ Հիսուս, երբ 5000 հոգին գերագրեց, երբ 4000 հոգին գերագրեց, ցուգն էր, որ օրտեց հացին գողքին։ Կամ գիտենք, թե ինչպես, երբ Պետրոս Արաքյալ ամբողջ օրը հոգնած էր, եւ իր ընկերները եւ ցուկ չէին որսացած, Հիսուս անոնց ասավ. «Այս կողմը նետեցեք ուրգանը», եւ ցուկ քաշեցին։ Գիտենք նաեւ, սիրելիներ, որ Հիսուս Քրիստոս, երբ խոսեցավ երկնքի արքայության մասին, 13-րդ գլուխը Մատթեոսի, զանազան օրինակներ տվավ, եւ նաեւ տվավ ուրգանի օրինակը, եւ ասավ. «Երկնքի արքայությունը կնմանի այն ուրգանին, որ գնետվի ջուրին մեջ, եւ այնտեղեն դուրս կբերվին ցուգեր, լավ ցուգեր եւ վատ ցուգեր, եւ հրեշտակները պիտի կան, պիտի զանազանեն արտարներն ու մեղավորները, ինչպես որ ցգնորսները լավ ցուգերը գահավակեն ամաններու մեջ, իսկ վատ ցուգերը գտապեն»։ Գիտենք նաեւ, որ Տեր Իսուս Քրիստոս, երբ հարություն արավ եւ երևացավ իր աշակերտներուն, եւ հարցուց, եթե ովը մեկ բան ունին ուտելիք, անոր դվին մեղր եւ ցուկ, եւ ցուկ կերավ Քրիստոս։ Գամ դարձյալ գգարտան Հովանու ավետարանի մեջ,
թե ինչպես Տեր Հիսուս Քրիստոս իր հարութենեն հետ դարձյալ, երբ 7 աշակերտները ցգնորսության կացած էին ու ամբողջ գիշերը ոչինչ որսացած էին, դեր անոնց ասավ ուրգան այսինչ կոմնը դեցեք եւ 153 մեծ ծուգեր քաշեցին լիջեն, Կալիլայի լիջեն։ Ավասիկ սիրելներ, գտեսնենք ծուգի ներգայությունը նոր գդագարանի մեջ։ Դագավին հիշեցեք, Տեր Հիսուս Քրիստոս, երբ Հովնան Մարգարեի օրինակը գուտա եւ գխոսի իր հարության մասին, գսե ինչպես Հովնան Գեցուգին մեջը 3 գիշեր մնաց, այնպես էլ մարդու որդին 3 օր պիտի մնա հողի ընթերքին տակ, խորտարշելով իր մահը եւ հարությունը։ Հին գդագարանի մեջ էլ սիրելներ գգարտանք երկրորդականոն քիրքի Դովպիտի քիրքին մեջ, թե ինչպես Ռաֆայել Ռեշտագաբեդը գսե Դովպիտի զավգին, որ այն ցուգը, որ ոդկը պիտի խազներ բռներ, բահեր անոր փոլորդիկը եւ անիկա, երբ որ ամուսնության պիտի երթար Սարայի հետ, այդ ամուսնության գիշերը պիտի այրեր եւ անգե ասեմոն չար հոգին թուրս պիտի փախներ։ Սիրելիներ, ավասիկ բազմաթիվ օրինակներ կան Սուրբ Գիրքի մեջ ծուգին առնչված։ Եվ սակայն այս բոլորին համար չէ միայն, որ քրիստոնյաները ծուգի խորհրդանիշը ունին, այլ անոր մեջ ավելի խորուն խորհուրդ մգա։ Ինչ հունարենին մեջը ծուգը գգոչվի իխթիս։ Այս հինգ բարերը, որ գտեսնեք սիրելներ, որոնք գազմված են 7-ը առաջին դարն է, 2-րդը քայ, 3-րդը թեթա, 4-րդը ipsilon եւ վերջինը sigma, այս հինգ բարերը թեև իխթիս հունարենով գնշանակե ծուգ, սակայն ամեն մեկ դարը քրիստոնյաները անոր մեջ տեսան աստվածային գարգատրությունը եւ Քրիստոսի անունը, եւ մարդկային եւ Աստուծո որդիի անունը։ Եվ հետաքրքրական է սիրելներ, որ այս յուրաքանչյուր դարին դիմաց քրիստոնյաները թրին Քրիստոսի անունը, այսպես 7-ին դիմաց թրին Եսուս, որ գնշանակե հայրենով Հիսուս, Կային դիմաց թրին Քրիստոս, գնշանակե Քրիստոս, թեթային դիմաց թրին Թեյու, որ Թեյոս բարի ու սերական դրական է եւ գնշանակե Աստուծո, հետո թրին Իպսիլոնի դիմաց Իոս, որ գնշանակե որդի, եւ վերջավորության սիգմային դիմացը թրին Սոթեր, որ գնշանակե Փրկիչ։ Այլ խոսքով Հիսուս Քրիստոս Աստուծո որդի Փրկիչ։ Գտեսնեք սիրելներ, որքան խորունք խորուրդ կա անոր մեջը։ Եվ իխթիսը ծուգը դարձավ երկնային ծուգին, Քրիստոսի ներկայությունը, ինչպես Սուրբ Դերդուղյանոս պիտի ասեր, որ երկնային ծուգը Քրիստոս երկինքեն երկիր իջավ, եւ մենք, որ մանր ծուգեր էինք մկրտության ճուրին մեջ ծնած, մեզ երկնքի թակավորության անդամ դարձուց։ Այո, Հիսուս անունը, որ գնշանակե Աստված գբրգե, Քրիստոս գնշանակե Օձյալ Մեսիա, Աստուծո որդին է անիկա։ Ճիշտ է, որպես մարդ ծնավ Սուրբ Գույս Մարիամեն, սակայն ինչպես հրեշտակը անոր ասավ ավիդման օրը, որ ով շնորհալի գույս, թում պիտի հղանաս Սուրբ Հոգիով եւ քեզմե պիտի ծնի Աստուծո որդին, եւ անունը պիտի գոչես Հիսուս։ Ուրեմն Հիսուսը մարդկային անունն էր Հիսուսի, Քրիստոսը իր մեսիական Օձյալ ըլալն էր, որ սակայն Հիսուս Քրիստոսը բարձ մարդ չէր, այլ Աստուծո որդին էր, եւ Աստուծո որդին աշխարհ եկավ փրկելու համար։ Փրկել ինչ բան է։ Փրկել մեզ մեղքի գործանումեն, մեղքի մահեն, որովհետեւ մեղքին վարձկը մահեր, եւ Հիսուս եկավ փրկելու համար մեզ։ Ավասիկ սիրելիներ, այս իխտիսի, այս ծուգի խորհրդանիշը, որ գգոչվի ծուգի խորհրդանիշ կամ Հիսուսի ծուգ, որովհետև անով մենք մեզ կհայտնենք, որ քրիստոնյա ենք, խորհրդանիշ ենք, ինչպես առաջին թարերու քրիստոնյաները,
եւ նաեւ սիրելներ անոր մեջ կտեսնենք մեր փրկությունը։ Այլ խոսքով, այս 5 դարերը գազմված այս փոքրիկ բառը, իղտիս բառը, մեր թավանանքի փոքրիկ ամփոփումն է, մեր հավատամքն է, որ Հիսուս ինք Քրիստոսն է, Աստուծո որդին է, փրկիչն է։ Եվ ամեն անգամ մենք, երբ ցուգի այս նշանը տեսնենք, կամ ցուգի նշանը մեր վզերուն վրա գրենք, կամ ինքնաշարժերուն վրա փակցնենք, անիգա սիրելներ, թող մեզի հիշեցումը լա մեր թավանանքին ու հավատամքին, թե Հիսուս Քրիստոսն է, Աստուծո օձյալը, Մեսիան, թե Հիսուս Քրիստոս ինք Աստուծո որդին է, որ եկավ աշխարհ փրկելու մեզ, ինչպես որ Եփոմաս, որ անհավատ գտնված էր իր ընկերներու խոսքին վրա, թե Հիսուսը դեսած էին, հարուցյալ Հիսուսը, երբ Հիսուս իրեն հանդիպեցավ, ձունգի եկավ եւ ասավ, իմ դերս եւ Աստվածս։ Այնպեսալ, սիրելի հարազատներ, չշփոթինք աշխարհեն եկած ցայներեն, չշփոթինք ուրիշ կրոններեն Հիսուսի մասին դված բոլոր ստորոքելներեն, անոնք ասեն Հիսուս բարձմարդ էր, հրաշագործ էր, մարգարե էր եւ այլն եւ այլն։ Մեզի համար կարևոր չէ, երբ Հիսուսը իր աշակերտներուն օրը հարցուց, թե մարդիկ ինչ կսեն իմ մասիս, գարտացեք Մատթեոսի ավետարանի 16-րդ գլուխը, եւ սկսան աշակերտները ասել, ոմանք ասեն, որ դու Եղիա մարգարեն ես, ոմանք ասեն Հովանես Մկրտիչն ես, որ հարություն առած ես, ոմանք ասեն, որ մարգարե ես եւ այլն։ Հիսուս վերջը դարձավ անոնց ասավ, իսկ դուք ինչ կսեք, ով եմ ես։ Եվ Պետրոս Արաքյալ Աստուծո Սուրբ Հոգիով լեցված ասավ, դու գենթանի Աստուծո որդին ես։ Այնպես ար սիրելիներ, մենք եկեք մշտապես անվախորեն հավատքով, համոզումով ու ճշմարտությամբ ասենք, Հիսուս Քրիստոսն է, Հիսուս Քրիստոս Աստուծո որդին է, Հիսուս Քրիստոս Աստուծո որդին մեր փրկիչն է, հավիդյան փառք իրեն։ Հետևաբար, սիրելի հարազատներ, հավատքով մնացեք միշտ, եւ երբ այս ցուգի նշանը տնեք, գիտեք, որ դերը մեր փրկիչն է, որ եկավ մեզ այս աշխարհի մեղքեն փրկելու եւ մեզ դարձուց հավիդնական կյանքի մեջ։ Հիսուս իր ուրգանը նետած է, ով որ հավատքով այդ ուրգանին մեջ կմտնե, գտարնա երկնքի արքայության անդամ։ Հույսով եմ եւ գաղութեմ ամբողջ սրտով, որ ծեր եւ բոլոր ծեր ընտանիքի անդամներուն անունները Հիսուս կյանքի քրկին մեջ արձնագրե իր արունով, իր անունով եւ իր սուրբ ծերքով։ Օրդնյալը լակ բոլորդ, բարի եւ օրդնյալ գիրագիծ ձեր բոլորին, Աստված ձեզ առատապես տողորտն է։